Այսօր Բրյուսելում կկայան Փաշինյան-Ալիև հանդիպումը, որի ընթացքում ըստ հայկական կողմի նախատեսվում է քննարկել Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների մեկնարկին վերաբերող հարցեր։ Սա Եվրամիության միջնորդության Փաշինյան-Ալիև երրորդ հանդիպումն է վերջին կես տարվա ընթացքում։ Հանդիպումների ինտենսիվությունը խոսում է այն մասին, որ մենք գործ ունենք Եվրամիության միջնորդությամբ Հայաստանի ու Ադրբեջանի միջև երկխոսության հստակ ձևաչափի հետ։ Ընդ որում, սա Հայաստանի ու Ադրբեջանի միջև բանակցությունների միակ ձևաչափը չէ։ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը պատերազմից հետո բավականին պասիվ է։ Ադրբեջանի նախագահը համանախագահներին ուղղակիորեն թոշակի ուղարկեց, պնդելով, որ հակամարտությունը ավարտված է։ Հայաստանից պարբերաբար հնչում են հայտարարություններ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի ներքո Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորման անհրաժեշտության մասին, միևնույն ժամանակ հայկական կողմը փորձում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները տանել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափ, ինչի մանդատը վերջինս սակայն չունի։ Հայաստանի և Ադրբեջանի միջև երկխոսությունը բավականին ակտիվ և արդյունավետորեն միջնորդում է Ռուսաստանը։ Մոսկվայի միջնորդությամբ հնարավոր դարձավ Արցախում պատերազմի դադարեցումը։ Ռուս խաղապահներն այսօր Արցախի անվտանգության հիմնական երաշխավորներն են։ Ռուսաստանի միջնորդությամբ 2021 թվականի հունվարին Մոսկվայում և նոյեմբերի Սոչիում Հայաստանի և Ադրբեջանի միջև հնարավոր դարձավ մի շարք առանցքային հարցերի շուրջ պայմանավորվածությունների ձեռքբերումը։ Թե Մոսկվայում հայտարարում են, որ իրենք ողջունում են Հայաստանի ու Ադրբեջանի միջև դրական դինամիկա արձանագրող ցանկացած ձևաչափի գործողությունները, սակայն միևնույն ժամանակ Մոսկվան պնդում է, որ օրինակ սահմանազատման և սահմանագծման գործընթացում Հայաստանի և Ադրբեջանի միջև երկխոսությանը որևէ այլ միջնորդի անհրաժեշտություն չկա։ Հայաստանն ու Ադրբեջանը երկխոսում են նաև 3+3 ձևաչափում, թեև Հայաստանի իշխանությունները պնդում են, որ այլ ձևաչափերում քննարկվող հարցերը այստեղ քննարկման առարկա չեն դառնում, սակայն դժվար է պատկերացնել, որ տարածաշրջանային համագործակցության համատեքստում կողմերը չեն անդրադառնում Հարավային Կովկասում ստատուս քվոյի փոփոխությանը և դրանից բխող խնդիրներին ու դրանց հնարավոր լուծումներին։ Հայաստանին ու Ադրբեջանին երկխոսության առաջարկություն վերջերս արեց նաև Թուրքիան։ Ադրբեջանը ի դեպ ընդունեց թուրքական կողմի առաջարկը, Հայաստանից այս կապակցությամբ դեռևս ստակ դիրքորոշում չկա։ Դժվար է ասել, արդյոք տարբեր ձևաչափերի ներքո բանակցությունները նպաստում են Հայաստանի ու Ադրբեջանի միջև առկա բավականին կտրոտ խնդիրների լուծմանը, թե ոչ։ Այդ բանակցությունների միջնորդները այսօր ունեն բավականին հակասող հստակ խնդիրներ ու շահեր, այդ թվում նաև Հարավային Կովկասում և Ռուսաստան արևմուտք ներկայիս արճակատման պայմաններում իրենց միջնորդությամբ փորձելու են լուծել, այդ թվում նաև սեփական օրակարգային խնդիրները։ Այսօր միջնորդները ըստ էության ոչ թե համագործակցում են միմյանց հետ, ինչպես նախկինում էր, այլ մրցակցում են միմյանց հետ։ Ուստի նման աշխարհաքաղաքական սուր պայմաններում նոր բանակցային ձևաչափերի ներքո բանակցություններ նախաձեռնելը նույն խնդրի շուրջ տարբեր միմյանց հակասող ճամբարներում գտնվող միջնորդներով զուգահեռաբար բանակցելը, դաշնակցային հարաբերությունների համատեքստում անորոշ քայլերը, լուրջ խնդիրներ և մարտահրավերներ են առաջացնում։